դուք փետրվարի 19-ին քրարկել եք Վանո Սիրադեղյանի համար։ Սա է իմ պատկանը։ Այստեղ ավելի շատ վերագրում է ամբողջ 6 թվականի անհամությունը Տեր Պետրոսյանի հոգնածությանը, արդեն սպարել էր իրան, արդեն հոգնել էր։ Դուք փետրվարի 19-ին քրարկել եք Վանո Սիրադեղյանի համար։ Սա է իմ պատկանը։ Երբ որ 96 թվականի այդ գիշերը արդյունքները հաղորդում էին ընտրություններին, բոլորս նստած էինք Հրշավարության շենքում և Ռոբերտ Քոչարյաններ, Լեոնարդ Պետրոսյաններ և կարծեմ Արկադի Ղուկասյան ամբողջ Ղարաբաղի դիտան և մենք բոլորս այնտեղ էինք, Սարգսյանը, Տեր Պետրոսյանը։ Ես ստանում ենք այդ անմխիթար տվյալները, ցանր մթնոլորտում, ես հիշում եմ, որ Վազգենին Սարգսյան կանչեցի մյուս սենյակ, գնացինք 3-4 րոպե, միակ հարցն էր, որ Լեոնը պատրաստ է երկրորդ փուլի գնալու։ Վազգենն ասեց, որ չէ, պատրաստ չի, ես ուզում եմ իմ տպավորությունը ստուգեմ։ Եվ փաստորեն երկրորդ փուլ չեղավ։ Դուք փետրվարի 19-ին քրարկել եք Վանո Սիրադեղյանի համար։ Սա է իմ պատկանը։